Չնայած այն հանգամանքին, որ իմ հարազատ հանրապետական խմբակցությունը հայտարարել է, որ կողմ է քվեարկելու բյուջե 2019 թվականի նախագծին, ես ընդունում եմ այդ կարծիքը, քանի որ մենք պետք է ունենանք բյուջե, բայց հաշվի առնելով բյուջեի բովանդակային մասը, այն է, սա հետընթաց բյուջե է, ոչ թե իներցիոն բյուջե է, սրանով տնտեսությունը ոչ թե զարգանում է, այլ հետընթաց է ապրելու, սրանով ոչ թե աշխատատեղեր են ստեղծվելու, այլ աշխատատեղերի և ներդրումները պակասում են, ես դեմ եմ քվեարկելու 2019 թվականի բյուջեի նախագծին։ Երկրորդելով գործընկերոջս միտքը, ոչ թե 100%-ով խոստումների կատարման, այլ չկատարման բյուջե, հետևաբար ես ևս դեմ եմ քվեարկելու Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեի նախագծին։ Պարմակարգով Արմեն Աշոտյան։ Շնորհակալություն, ես միանում եմ իմ գործընկերների այս ֆլեշմոբին, արգելով քուսակցության խմբակցության որոշումը, ուզում եմ հայտարարել, որ դեմ եմ քվեարկելու, արտահայտելով այն մարդկանց կարծիքը, որոնք հիասթափվել են ժամանակին տրված և չկատարված խոստումներով, և կառավարությունը այս բյուջեի համար պատասխանատվություն չի ուզում կրի, և այս ընթացքում քաղաքական իրավիճակը Հայաստանում այնպիսին է, որ տնտեսական զարգացման որևէ հեռանկարի հիմք չկա, հետևաբար այս բյուջեին ես դեմ եմ քվեարկելու, միանալով իմ գործընկերների կարծիքին։